Շնորհակալ եմ, հաճելի է ձեր մեջ գտնվել է, այս երիտասարդների հետ այս ուրախությունը վայելելը։ Պարզ չի, թե ինչքան հարցերին պատասխան կգտնեն, կարող է նոր հարցեր հարուցվի, սա էլ օգտակար է, բայց ուզում եմ մի քանի կարևոր բաներով իրար հետ կիսվենք։ Հիմա ես արդեն 40-ն անցեմ, ճիշտ է, երիտասարդ չեմ, բայց ձեր մեջ շատ լավ եմ զգում ինձ։ Հաճելի է միասին Աստծուն պաշտելը, հաճելի է ասենց տարբեր բաներ լսելը, բայց արտահայտվելը կարևոր է։ Ես մի քանի բաների մասին կուզեի իրար հետ կիսվենք։ Լավ տարիք եմ երիտասարդությունը, բայց ուզում եմ մի քիչ հետ գնանք, ասենք ոմանք հետ մի 10 տարի, ոմանք հետ 20 տարի։ Ձեր մեջ ամենափոքրը այստեղ քանի տարեկան է? 16։ տարեկան, լավ, 18 տարեկան, հա, այդ տարիքից եք հիմա, 17, ասենք մի 10 տարի հետ գնացեք, կամ մի քիչ ավելի շատ։ Իմ մեծ տղան 7 տարեկան է, այն օրը հայտնագործություն արեց, ասեց, հայրիկ ջան, 10 տարի հետո բանակ եմ գնալու։ Ու մենք սկսեցինք ահագին լրջանալ, բայց լավ է։ Հիմա ոմանք ժամանակի մեջ առաջ ենք ուզում գնանք, ոմանք հետ։ Մի քանի օր առաջ մի հետաքրքիր բանի ականատես եղա, այդտեղ մեր բանում ինչ-որ բան են քանդեմ, աշխատողներ են, երկու հոգի կանգնած, այսպես նայում են, մի 2-3 տարեկան աղջնակ, շատ գեղեցիկ, շատ սիրուն, ասենց, բայց ո՞ր երեխան ավատ չէ, 2-3 տարեկան, բոլորն է սիրուն են, բայց էսի հատուկ տենց ոնց որ ռեկլամի երեխաներ, սենց ինքնամորած գոչում էր, սենց բաներ անում, ինչ-որ բղավում էր, ինչ ասեմ, մենք իջևան լեզու ասում ենք ծվում էր, չեմ իմանում, դուք դա կհասկանաք թե չէ, բայց ճչում էր, ես իմ ծնողների հետ ինչ-որ բաներ էր խոսում, նոր էր երևի խոսում, և այսպես շատ սքանչելի մի հատ տեսարան էր, այս աշխատողներից մեկը ասեց, գիտես, կուզես այս երեխու նման լինես, այս մեկը սենց խոժորվեց, ասեց չէ, մի քիչ չհասկացա թե ինչի ասեց չէ, օրինակ ինչի չի ուզի, երևի ասեց, հազիվ եմ մեծ ասել, մեկ է գնա, կարող է ինքը գոչ էր իր մանկությունից, բայց այն մեկը, որ ասեց, կուզես իր նման լինես, ինչ էր մտածում, ես մանկության այդ սքանչելի ամենամեծ բանը, որ մանկության մեջ կա, եթե շատ ասպեկտներ ունի մանկությունը, բայց ամենամեծ բանը, որ մանկությունը որակենք կամ բնորոշենք, որն է, ինչ եք մտածում? Անհոգություն, անհոգ մանկություն, լավ բառա, էլ ինչ կա? Անմեղություն, պարզություն, մաքրություն, էլ ինչ? Երջանկություն, որն է, չենք հասկանում, մի քիչ բան է, երջանկությունը, բայց լավ է։ Էլ ապահովություն, կարանք ասենք, այդ հոգատարություն, մեր եղբայրը, չեմ անում, ասեց, ընտանիքը շատ լավ մի տեղ է, մարդիկ կա չունեն, այդ հայրական, մայրական, այդ գորովանքը, գութը, այդ հոգատարությամբ շրջապատվելը, ճիշտ նաև մի քիչ է ծայրահեղության է, չէ՞ գնեմ, չափից ավել երեխան ինչ ուզի իր համար առնես, բան, այսպես մենք ծայրահեղությունների բան ենք, այդ մանկության անհոգությունը, եթե ասենք ուրախություն, հա, նաև կար այդ մանկության մեջ, երջանկություն, դրանից հետո ինչ ա լինում, մի քիչ մեծանում եք, մի քիչ սկսում եք խելահաս դառնել։ Երբ որ ես մոտավորապես 6-7 տարեկան էի, ուզում եմ դուք հիշեք ձեր, ասենք, ինչն էր ձեզ ուրախացնում ձեր ընտանիքներում, ես ամենաշատը 6-7 տարեկանից, ասենք 6 տարեկան, 7 տարեկան քերուս հարսանիքն եմ հիշում, միշտ արտակ էին քերու տղանա, իր հայրիկի, մայրիկի հարսանիքն եմ հիշում, և այսպես այնենց սքանչելի մի հատ ուրախություն էր այդ հարսանիքները, հարսանիքների նման բան ինձ համար չկար։ Ձեզ համար եղել է այդպիսի բան, հլա մտածեք, ասենք ինչից էինք ուրախանում, դե հարսանիքները ուրախալել, այդ ճոխությունը իհարկե կա, հաճելի է, չէ, այդ ուտեստները բազմազան, բայց չգիտեմ, այդպես մի սքանչելի ուրախություն կար այդ մեր հարազատների, հետո հորեղբորս տղո հարսանիքներ, հորաքրոջս, այսպես, և մենք այդ հարսանիքների մեջ շատ լավ էինք զգում մեզ, փոքր ժամանակ շատ էինք սիրում նոր տարին, օրինակ դուք սիրում եք նոր տարին, մեր ժամանակ նոր տարին մի քիչ սերունդների խզում կա, բայց ասենք ես 42 տարեկան եմ շուտով, դուք 18-20, բայց այս ասենք նոր տարվա հետ ասոցացվում էր մանդարինը, հա, որովհետև նոր տարին, հա, եսպես այդ ուրախությունն էր հետաքրքիր նոր տարվա, այդ ճոխությունը, այդ լավ իրավիճակը, որը կար, հետո այդպես թխվածքներ էին թխում, այսպես շատ լավ էր, մենք շատ ենք սիրում պաղպաղակ, դուք քիչ սիրում եք պաղպաղակ, մեր ժամանակ դա մի տեսակ բոլորը սիրում ենք, համով էր մեր անկեղծ եմ ասում, հետո ինչ բաներ կար, որ չէին սիրում, զեյթունը չէին սիրում մեր ժամանակ, բայց հիմա բոլորը սիրում են, այսպես պարադոքս է,
Ինչներ հետաքրքիր ձեր ծննդյան տոները հիշեք։ Հետ սիրում եք ձեր ծնունդը նշել երեխա ժամանակ։ Օրինակ ես այդքան էլ չեմ սիրել։ Բայց սրանք մի քիչ հակասական են, ոմանքս սիրում ենք, ոմանքս դրա մեջ ուրախություն ենք տեսնում, ոմանքս չենք տեսնում։ Ես օրինակ շատ սիրում եի ուրիշների ծնունդը։ Հիմա քանի որ չեմ սիրում իմ ծնունդը նշել, այսպես հիմա ավելի շատ ուրախանում եմ երեխաներիս, հատկապես շատ մեծ ուրախություններ, երբ որ առաջնեկս ծնվեց 2005 թվականին։ Այսպես միջև հետ էլ, երբ որ Աստվածածնի տոնին իմացանք, որ երեխա պիտի ունենանք, շատ ուրախացանք։ Սրանք ուրախություններ են, սրանք մեր կյանքի կարևոր մասերն են։ Հիմա ուզում եմ հիշեք ձեր այդ վերջի զանգերը, այսպիսի բան կար, չէ՞, 16 կամ այդ հրաժեշտի բալերը, այդ ինչ վիպուսկնոր էր, մենք այդ ժամանակ ռուսերեն էինք ասում, չգիտեմ հայերենը։ Վերջը, միջ, այդ ավարտական այդ բաները, այսպես, սրանք բոլորն էլ լավ ուրախություններ էին, որոնք մեզ համար կարևոր էին, որոնք մենք նշում ենք այսպես թե այնպես։ Հաջորդ բանը ի՞նչն էր, որ դրանց մեջ մենք հատուկ այսպիսի բան էինք դնում։ Հարսանիքների կարևոր պահը ուզում եմ հիշենք։ Այդ հարսանիքը շատ լավ էր, այդ ամեն ինչը շատ լավ էր, շատ ուրախանում ենք, բայց մի հատ բայց կար, վատ կողմ կար, շատ շուտ էր վերջանում։ Հիմա միգուցե տեխնիկան զարգացել, հնարավոր է ձայնագրել, տեսագրել, պահել, այսպես հետ գնալ, որ այդ ուրախությունը ուզենաս տեսնես, բայց դա արդեն այն չի։ Համաձայն եք, դուք եթե հետ նայեմ եք, այդ հոգևոր այդեղ ինչ-որ մի բան կա, ինչ-որ մի հոգեբանական պահ կա, դու այդտեղ ներկալինես և հիմա այս անանց ուրախության, երջանկության մասին կուզեմ մտածենք։ Ինչն է, որ մեզ երջանկացնում է, ինչն է, որ մեզ ուրախացնում է։ Օրինակ, դուք ինչից եք ուրախանում, մի որ հեռախոս եք ունեցել, ուրախացել եք։ Հա, որոշ։ Օրինակ, դες մարդ ենք, էլի ասեք, ձեր հագուստը նոր ուրախացնում է, հեչ։ Չէ, ինչ որ իր։ Չէ, ասենք։ Լավ։ Են գիտեք, այսպես ծնողը ինչ որ բան ա ուզում, խրատ ա ուզում տա երեխաներին, ասում ա, որ իրար հետ լինեք, բան, անեկդոտի նման ա մի քիչ, այսպես չեն կարա ձեզ ջարդեն, բան, գիտեք, չէ։ Եվ այսպես մեկը գալիս ա, բոլորը վերցնեմ, կոտրեմ, այս հերը ասում ա, դեսրանարի բան բացատրի։ Հիմա երբեմն ժխտելու համար կարելի ամեն բան ասել, ովքեր որ ինչ որ բանից կուրախանան, թող ասեն։ Օրինակ իր մեքենա, մարդիկ կան, ինչով են պարծենում, մեկը պարծենում, ասենք, իր BlackBerry հեռախոսով, iPhone-ով, մեկը պարծենում է իր notebook-ով, այսպիսի ուրախություններ կան։ Սրանք ուզենք չուզենք ուրախություն են, համաձայն եք, համենայն դեպս ինձ համար։ Օրինակ դուք հեչ ուրախանում եք, երբ որ ավերակ եք տեսնում տան մեջ, խառնաշփոթ, չէ։ Ես իջևանում եմ, երբ որ մենք գնում ենք կամ Վրաստան, կամ այդ Նոյեմբերյանի կողմով ենք անցնում, կամ այն մյուս կողմով գնում ենք Շամշադին, երբ որ տեսնում ենք այդ թուրքերի հողերը, որոնք ավերված են, տները, որոնք արդեն տներ չեն, մի քանի բաներ են մնացել այդ տներից, այսպես շատ ծանր զգացողություն ենք ունենում։ Սա չի ուրախացնում։ Մենք հիմա կասենք, այն բաները, որոնք մեզ տխրեցնում են, չեն ուրախացնում, ես էլ ա ճիշտ։ Սրանք իրար հակառակ են, բայց շատ կարևոր ա, մի այնպիսի, տեսնում ենք, որ այս ուրախությունները ուշ թե շուտ վերջանում են, տեսնում ենք, որ այս ուրախությունները մեզ տանում են նրան, որ մենք գոնե տեսնենք այնպիսի մի բան ունենանք, որը ժամանակի հետ կապված չէ, որը շատ ավելի կարող է մեզ օգնել մեր առօրյա գործերի մեջ, մեր ընթացքի մեջ, որ պահենք այդ բանը։ Այսինքն միացած լինենք այս հոսանքի աղբյուրին, միացած լինենք կյանքի աղբյուրին, համաձայն եք սրա հետ։ Ուսանողական ժամանակ ես հիշում եմ, երբ որ մեծ ուրախություն ունեցա, ապրիլի 7-ին ես 93 թվականին մկրտվեցի, կնքվեցի։ Դուք կնքված եք, ասենք, կամ երբ որ դուք սա ձեզ ուրախացել է, երբ որ դուք Հիսուսին եք կանչել կամ առաջի անգամ աղոթք եք արել, փոքր եք եղել, լավ է փոքր լինելը, լավ է, որ այդ միջավայրում ես դաս տիրակում, լավ է, երբ որ ընտանիքդ հոգատարությամբ է շրջապատված։ Սրանք շատ կարևոր բաներ են, սիրելիները, որոնք մենք ունենում ենք։ Ես հիշում եմ, երբ որ մենք ուսանող էինք, այդ ժամանակ մի քիչ ուրիշ վիճակ էր, ես ու եղբայրս, Լեռնիկը, իմ հոգևոր եղբայրն է, իրար հետ ենք դպրոց գնացել, դրանից հետո ինստիտուտ, երբ որ Աստծուն ճանաչեցինք 93 թվականից հետո, միջև հետ էլ լսեցինք, շատ ուրախությամբ վազում էինք այնտեղ, որտեղ որ պաշտամունքներ կար, աղոթքներ կար։ Դավիթ թագավորը ասում է, ուրախանում է, երբ ինձ ասում էին Աստծո տունը գնանք։ Եվ այսպիսի մի սքանչելի վիճակ էր, մենք գնում էինք
միտեղ որտեղ հավաքվում էին, գրատուներ կոչվում, Վարդան եղբայրը գիտի ավելի մի քիչ ավակ, Մուրադ եղբայրը Մարաշի այդպես աղոթք հաջողով ուներ, դրանից հետո գնում են երրորդ մաս, այդ էլ շատ ուրախալի մի իրավիճակ էր, մենք այնտեղ մեզ շատ լավ էինք զգում, շատ մի սքանչելի մի միջավայր էր, և հետո ձեզանից ասեցին, որ դժվարությունների մեջ երբեմն այսպես կարող ես ուրախանալ, հետո այդտեղից գալիս ենք շրջանայինից, ոտքով գնում ենք հասնում Մասիվ, և ամբողջ ճամփին երկելով, ծրտի մեջ, այդպես մոտավորապես 6-7 կիլոմետր, մոտ 40 րոպե քայլում ենք այսպես երկելով, տարբեր բաներ ասելով, և սա մեզ ուրախացնում էր։ Դավիթ թագավորը ասում է, քո տանդ մեջ կանգնեցինք, և այս մեծ ուրախությունը տեսանք, ուրախանում է, ես էստեղ մի քանի աստվածաշնչից համարներ եմ դրել, ուզում եմ իրար հետ նայենք, ուրախանում է, երբ ինձ ասում էին տիրոջ տունը գնանք, և մի ուրիշ տեղ ասում է, որ քո խոսքերը գտնելու պես նրանք կերայիմը դարձրեցի, և այս խոսքերը իրան ուրախություն և խնդություն տվեցին, սրանք ցնծություն պարգևեցին, երբեմն կա, որ հնարավոր է, նոր մի քիչ առաջ մենք քրոջ հետ խոսում ենք, որ անեկդոտները կարան ուրախացնեն, հա, ձեզ ուրախացնում են այդ սրամիտ պատմությունները, չէ, մի քանի վարկյան, բայց մարդ կա, որ ամբողջ օրը կուզենա դրանք լսի, գիտեք, այսպիսի ծայրահեղ վիճակներ կա, օրինակ քրքջալը, հռհռալը, դրանք ուրախություն չեն, չէ, ինչ որ մի քիչ տգեղել է, ես հիշում եմ մեր երբեմն երիտասարդներին, որ նայում եմ, ասում եմ, ինչի են այսպես բարձր բղավում կամ սենց ծիծաղում, բայց հետո հիշում եմ, որ մենք էլ ենք այդպես եղել, և ամաչում եմ, ասում եմ, լավ չի, չէ, անկեղծ, օրինակ 10-րդ դասարան, անընդհատ կարայինք խոսանք, անընդհատ ինչ-որ բաներ անեինք, և տեսնում եմ, որ սա այնքան էլ հաճելի բան չի, սա ուրախություն չի, սա մի տեսակ արհեստական փոքր բաներ են, որոնք սրտից եկած մի բան չեն, այսինքն ցույց չի տալիս մեր հոգեվիճակը, հոգեվիճակից դուրս եկող մի բան չի, Հիսուսը ասեց, ես եկա, որ կյանք ունենաք և լիառատ կյանք ունենաք, այսինքն ինքը ուզում է, որ մենք տարբեր իրավիճակներում կարողանանք իրանով ուրախանալ, տեսեք, Պողոս առաքյալը մի շատ հետաքրքիր բան էր ասում, ասում էր, ամեն ժամանակ ուրախ եղեք տիրոջով, ամեն ժամանակ, ասում եմ ձեզ, ինքը միգուցե ծանր վիճակի, ավելի ճիշտ, ինքը Ֆիլիպեցիս բանտի մեջ էր Պողոսը, կարողանում էր այս բանով ուրախանալ, կարողանում էր տիրոջով ուրախ լինել, թեպետ իր վիճակները հեչ իրան նպաստավոր չէին այսպես, և Սաղմոսի մեջ ասում է, երբ որ մենք ուրախությանը նման ինչ ու էլ ինչ բառ կա, որ կարող եք ասել, օրինակ ես ասում եմ խնդություն, խնդությունը ուրախության ավելի այսպես գերադրական մի աստիճան, ի՞նչ է խնդություն կամ ցնծություն, համաձայնեք, հեչ եղել է ձեր կյանքի մեջ, որ այդպես խնդալու ուրախ ցնծալի պահեր ունենաք, ո՞րն է եղել, օրինակ, հա, Օրինակ, երբ որ դուք գնահատական եք ստանում, Հայկը ասեց, չէ, որ գտնելը արդեն ուրախություն է ինքը, խնդություն է, բայց մի քիչ ավելի բան է, այսպես դուք տեսել եք այդ մատղաշ հորթերին, որ այսպես թրջկոտում են կամ փոքր ձիերին, այսի ոնց որ ես մտածում եմ, որ իրանք թեպետ անասուն են, բնազդաբար ինչ-որ բաներ ունեն, մարդն է, որ այսպես կարողանում է այս բանի մեջ ինքնաարտահայտվի և իր ազգացմունքները արտահայտի, բայց ես մտածում եմ, որ իրանք էլ այսպես են արտահայտում իրանց ուրախությունը, խինդը, հորթերը կամ այդ փոքր կենդանիները, եմ ինչ այլոց մանկությանը նայեցինք,
ես նայում եմ այդ բոլոր կենթանիների փոքրերն էլ լավն են լինում, չէ՞, շատ սիրուն են այդ գառնուկը կլնի, հորթուկը կլնի, մյուսը կլնի, մանկությունը շատ կարևոր է, մենք տեսնում ենք, որ այնտեղ սքանչելի բան ունենք, եկել են երիտասարդություն, էլի լավ բան ունենք։ Մի քանի օր առաջ մտածում եմ երիտասարդները ինչ նկարագրող կարևոր բան կա երիտասարդների մոտ։ Իրանք շատ կարևոր բաներին այսպես կարան կպչեն, ուզենան հասնեն ինչ-որ բանի, եւ երբ որ չի ստացվում, կարան ամենամեծ դեպրեսիվ վիճակների մեջ ընկնեն, համաձայն եք, օրինակ երիտասարդները ինչ են ինքնասպան լինում։ Շատ դժբախտ մի հատ իրավիճակա։ Այսօր ինչ որ մեր քաղաքում էլի տենց դեպք է եղել, լավ չի իմացանք մի քանի օր առաջ, թե երեք, ամեն դեպքում ասում են ինչի են իրանք ինքնասպան լինում։ Ասում դե հետո նայում ենք, տեսնում ենք, որ իրանք բոլորն էլ այդպես ոնց որ կարծես դրան արժանի էին, բայց ասում եմ այդ մարդիկ ինչպես հասան դրան, որ այդպեսին չեն եղել։ Մարդը, որ ալկոհոլը չարաշահում, այ միջալոց ոմանք ալկոհոլի միջոցով են ուզում ուրախանան, չէ՞, մի քիչ կտականան, բան կանեն այսպես։ Ոմանք ուրիշ բաներ, ավելի ծայրահեղ մեթոդների են գնում։ Ես այս բաները ասում եմ, որ դուք հեռու մնաք այդ բաներից, ամենայն դեպս ես խորհուրդ եմ տալիս, կընդունեք թե չէ, դուք տեսեք։ Ինչի են ինքնասպանության դիմում երիտասարդները։ Մի քիչ կներեք, որ ուրախ թեմա չստացվեց, բայց մի տեսեք, կուզեմ, որ ստեղծված իրավիճակից ելք չեն տեսնում, հա։ Հետո պարտքեր կան, կազինո, ճիշտ է։ Դա չեն ճիշտ ասում, ամեն դեպքում այդ բանը կա էլի, այտենց իրար համար։ Հետո սիրելներ էլ ինչ կա, որ կուզեք։ Երբ չեն տեսնում, նպատակներ չունեն։ Կարող ունեն շատ ուժեղ նպատակ եւ սրան չի հասել, ինքը շատ մեծ կոտրվածություն է ապրել։ Համաձայն եք այդ, դու ասա։ Ապրելու իմաստը կորցրել են։ Էլ ի՞նչ։ Ընտանեկան խնդիրները նաեւ։ Ուհ, ընտանեկան խնդիրները։ Եսպեսի մի բան կասեմ, դու Տեր Աստված ստեղծել ես մեզ քո հոգուց եւ մեր հոգին անհանգիստ է այնքան ժամանակ, քանի դեռ քո մեջ այդ իր հանգիստը չի գտնում։ Համաձայն եք սրան, ուսա շատ սքանչելի մի բան է։ Մենք կարանք այս բաների մեջ գտնենք։ Մենք ասացինք, որ երբ որ դրամ եք ստանում աշխատավարձ կամ գումար, դրանից էլ եք ուրախանում, ճիշտ է։ Օրինակ մենք մեր ժամանակ 40 ռուբլի թոշակ էինք ստանում, ահագին մեծ գումար էր։ Չգիտեմ, հիմա երևի 5000 դրամի կարգի է, չէ՞, թոշակը։ Կամ եթե ինչ-որ բանով աշխատել ես, ինչ-որ մի տեղ եւ գումար ես ստացել, սա էլ ահագին ուրախություն է։ Կամ եթե ինչ-որ բան ես սովորում հետո։ Կամ Այսպեսի մի խորհուրդ կա, ասում եմ, երբ որ ինչ-որ գումար է ստանում, մի քիչ մեծ, դա չեմ ասում, 5000 դրամը, եթե ուսանող եք կամ ինչ-որ գումար եք ստացել, դա գումար չի, բայց ամեն դեպքում խորհուրդ են տալիս, որ հենց նույն պահին չծախսես, հաջորդ օրը ծախսի։ Ինչն է սրանում կարևոր։ Ինչ բան կա սրա մեջ, այտենց հետաքրքիր էլի։ Ռուսերեն ասում են զգարիչա, որ այդ տակ գխով ինչ-որ բան չանես։ Ոգևորությունը տանցնի, մի քիչ փուքսը դնստի, այսպես ասեմ, հա։ Ավելի կարևոր բաներ ասես փոխոտերի, ավա բանի ազդեցության տակ ուրիշ բան ասես ու վերջից փոշմանես։ Օրինակ եթե քո մոտ մի քիչ գումար կա, դու մտնում ես սուպերմարկետ, կարաս ոգևորվես, չէ՞, այսպես։ Չգիտեմ, դե մի քիչ կարողա ձեզ բան չի, բայց ոգևորվես ու տես կոպիտ ասած տորմոզը չփահի, արքելակը։ Անընդհատ ինչ-որ բան առնես, ես լավ բան չի, չէ՞։ Անկամ ասում են սովա ժամանակ սնունդ չի կարելի առնել։ Ես ինչի եմ սա ասում, ես էսպես եմ մտածում, դու կարակ տարբեր բաներով մտածել բան անել։ Եթե դու գտնվում ես շատ ծայրահեղ վիճակում, կոնկրետ ինքնասպանության, ես չեմ ասում, որ չեմ իմանում մեր մեջ ինչ վիճակ է, բայց դու պետքա սպասես մի քիչ, քիչ կանգնես։ Սպասելը շատ կարևոր բան է, շատ ժամանակ գործից ավելի կարևոր է, ինչ որ բան անելուց։ Ասում ես սպասելով սպասեցի տիրոջը, որ ծռվեց ու ինձ նայեց իմես վիճակին ու ինձ այդ տղմալից կավից, այդ կորստյան գուբից հանեց ու ոտներս ամրացրեց մի ամուր տեղ Սաղմոսի մեջ, ասում, այսինքն Աստված մի հնար ցույց տվեց։ Դրա համար երբեմն մենք երբ որ
արագ որոշումներ ենք կայացնում, դրա մեջ շատ սխալ եմ։ Եթե ոչ մի բան չես կարող որոշես կամ անես, ավելի լավ է մի քիչ հանդարտվես, սպասես։ Չանելը շատ ժամանակ ավելի լավ է։ Համաձայն եք դրա հետ։ Հիմա կասեք ո՞նց իմանանք, ինչ անենք, ինչ չանենք։ Դրա համար մենք պիտի որ դեպքում այդպես դեղատոմս չկա, բայց դրա համար մենք պիտի Աստծուց մեր Հիսուսի անունը խորհրդատու ա, հզոր Աստված, իրանից խորհուրդ հարցնենք, իրանից առաջնորդվենք, իրանով կարողանանք այս բաների մեջ լինել։ Սքանչելի շատ համարներ կան, ինչի համար ուրախացեք եւ ինչի համար մի ուրախացեք։ Ես Աստվածաշնչից մի քանի տներ կան, այսպես երբ որ 72 առաքյալներին Հիսուս աշակերտներին ուղարկում էր ինչ որ տեղեր, այս աշակերտները ինչպիսի մարդիկ էին, ինչ եք մտածում, ինչ խավի մարդիկ էին, ինչ կրթական ցենզուր էին կամ ինչ բան մակարդակ, ինչ մարդիկ էին, ինչ եք մտածում։ Տարբեր, շատ լավ է։ Կոնկրետ կամ ավելի մասնավոր, ձկնորս կային իրանց մեջ։ Երկու-երեք հոգի, մաքսավոր, նալոգովու աշխատող էր, այսպես ասենք, այն ժամանակվա, էլ առևտրական, էլ հիմնականը մեծ խավից էին։ Իրանք այն ժամանակ այդ ռաբիներից ուսուցիչ չէին, կրթված չէին, հինգը տակարանը այդ բաները չգիտեին, այսպես սովորած չէին, պարզ մարդիկ էին։ Իրանք ինչ էր կատարում իրանց հետ։ Հիսուսը իրանց ասում էր՝ գնացեք այս ինչ գյուղը։ Գնում էին այդ գյուղը, հիվանդություններով մարդիկ կային, ինչպիսի հիվանդություններ, ինչ եք մտածում։ Տարբեր։ Ամենավատ հիվանդությունները կային, դիվահարներ, չենք պատկերացնում, շատ այնպես խորը, ինչա, բայց ամեն դեպքում այսպիսի Սատանայի կողմից գերված մարդիկ կային, դիվահարներ կային, եւ իրանք ինչ էին անում։ Գնում էին Հիսուսի անունով այս դևերը փախչում էին, այս մարդիկ բուժում էին, լավանում էին։ Հիմա դուք պատկերացրեք, ոչ աղոտ գիտեն կարգին, այսպես հայր մերն էր սովորացել Հիսուսը, չէ՞, այդպես բան էին անում։ Գնում էին այդտեղ, այդ դևերը փախչում էին, այդ մարդիկ բուժում էին, այդ տարապանքներից ազատվում էին, ինչ ուրախություն, ես շատ մեծ ուրախություն էր։ Հիմա եկել են Հիսուսին պատմում են, ասում են, քո անունով դևերը մեզ հնազանդվում են։ Ինչ էր ասում Հիսուսը, հլա հետաքրքիր է, մտածեք։ Ասում էր՝ մի ուրախացեք նրա համար, որ դևերը ձեզ հնազանդվում են, այլ առավել ուրախացեք նրա համար, որ ձեր անունները երկնքում գրված են։ Ինքը ուղղորդում էր այս աշակերտներին, թե ինչերի վրա կարա կենտրոնանանք, մենք ասցինք, որ լավ կոշիկը, լավ հագուստը, մեզ կարան փոքր ուրախություններ բերեն, ճիշտ է։ Սրանք կարևոր են, սիրելիներ, մենք այսպես պետք չի, որ շատ այսպես հոգևոր բաների շուրջ մտածենք, այլ կենցաղային փոքր բաները մեզ ուրախացնում են։ Օրինակ ինձ շատ է ուրախացնում իմ ընտանիքը, իմ երեխաները, երբ որ իրանց հետ փոքր տղաս 1 ու 8 ամսեկանը ոչ մի բան չի խոսում, ասեմ, ի՞նչ ես ուզում, ասում է՝ «Ը»։ Շատ ուրախանում եմ։ Հետո ասեմ՝ «Բա ի՞նչ ես ուզում», ասում է՝ «Ը»։ Ասում եմ՝ «Հասա տարբեր է»։ Ուրեմն, եւ այսպես մենք շատ ուրախ իրար հետ լավ հարաբերվում ենք։ Հա, ասում եմ՝ «Դե, տենց լավ է, ի՞նչ է, սա շատ շատ կարևոր ուրախություն է»։ Եվ մենք պետք է այս ուրախությունները տանենք նրան, որ մեզ ուղորթեն եւ տեսնենք, թե ինչի կարիք ունենք մենք այն կատարյալ ուրախության, որը Աստված է տալիս։ Հիմա այս առաքյալները այսպիսի մարդիկ էին։ Հետո իրանց այդ վերցրած ուրախությունը ուրիշներին էին փոխանցում։ Ես շատ եմ սիրում այդ էստաֆետային վազքը, որպես այդպիսի երևույթ չեմ վազել, ասենք 8 անգամ 100 մետր կամ քանի մետր, այսպես վազում են, հարմար բան չկա, փոխանցենք, գրիչ ասենք, կամ այսպես էստաֆետային փայտիկա տալիս են մեկին, հետո այն մեկն այդքան վազում, մեկ էլ տալիս այն մեկին։ Հիմա այս առաքյալները այնքան կարևոր բան են անում, իրանց եղած այդ ներսի այդ ուրախությունը, ասենք Պողոսը, Պետրոսը, Մյուսը, Հովանես, ասում էր, այն կյանքի բանը, կենաց խոսքը, որը սկզբում էր, որ Աստծո մոտ էր, այն որ սկզբից լսեցինք, այն որ հայտնվեց, այն որ եկավ, այն որ տեսանք, այն որ շոշափեցինք, այն որ իրա հետ հաղորդակցվեցինք, հիմա այդ բանը ձեզ ենք փոխանցում։ Ձեզ ենք պատմում, ձեզ ենք տալիս, այդ էստաֆետը փոխանցում են առաքյալները։ Ձեզ ենք տալիս, ինչի համար, որ ձեր ուրախությունը կատարյալ լինի։ Իր հետ, երբ որ դուք կապվեք Աստծո հետ, այդ ժամանակ կարան կատարյալ ուրախություն ունենք։ Չենք պատկերացնում անկեղծ կատարյալ ուրախությունը։ Այդ հարսանիքի պահը ուրախ էր, բայց անցավ։ Հիմա Աստված մեզ անցյալում ուրախություններ ա տվել, ներկայում ուրախություններ ա տալիս, ապագայում ինչպիսի ուրախություն ա սպասվում։ Անթարամ, հավիտենական, փառավոր ժառանգություն։ Ասում եմ, ես ձեր աչքերի լրիվ արդյունքները պիտի սրբեմ։ Ստեղ տարապանքների մասին շատ խոսացինք, չէ՞, տարապանք, նեղություն, այս աշխարի մեջ կերպ-կերպ բաներ ունենք։ Եվ ինքը խոստանում է, որ այս մահը պիտի չլինի, այդ ավերակը, որ ձեզ պատմեցի, որը ձեզ բոլորի չէր ուրախացնում, սա պիտի չլինի։ Այստեղ մենք երբ որ այս շենքը սարքում էր 2002 թվականին, այս գերեզման ահագին հեռու էր։
Տեսեք ինչ թափով է հարցակվում, այսպես։ Եկել հասել աստեղ։ Հիմա դուք երբ որ գնում եք գերեզման, ինչ զգացմունք ունեք։ Վատ, տխուր։ Հետո տեսնում ես, գիտեք ես ինչ եմ բանել, ասում եմ, այս մարդն էլ աստեղ, ահագին ժամանակ քաղաքում չեմ տեսել, այս շատ հայտնի մի բան է, ձեր քաղաքը, մեր քաղաքը մի քիչ փոքր է, շատերն են իրար ճանաչում, ասում ենք, այս էլ աստեղ, մահը իրականում շատ վատ մի բան է, մեզ կարա դեպրեսիվ վիճակների մեզ գցի, մեզ զրկի մեր ուրախություններից, մեզ տանի ուրիշ տեղեր, մեզ հուսահատեցնի, մեզ այսպես տարբեր վիճակների մեջ գցի։ Իմիջալոց դուք երաժշտությունը սիրում եք, ուրախ թե տխուր երաժշտություն լսեք, ուրախ, բայց ես օրինակ մի ժամանակ ես լսում էի մի երաժշտություն, որը ինձ գցում էր հուսահատության մեջ, այդ Վիկտոր Ցոյը էի սիրում, եւ այլն, ասենց ինչ-որ բան էր, եւ ասենք Հախվերդյան, ասենց բաներ էի լսում, բայց մի հետաքրքիր բան կատարվեց, մի օր այդ Հախվերդյանի համերգին էին գնացել 92 թվականի, Ֆրանսիան բուժել էին եկել էր, հիմա ես Հախվերդյան ինչ-որ բան է երգում, այտենց երգում է, բան անում, ես Հախվերդյանի մեծ համերգին էլ տոմս արժեր, չեմ հիշում, 100,000 ռուբլի, այն ժամանակ ռուբլին փոխվել էր, չէր փոխվել, այտենց անհասկանալի մի հատ փող էր, գնացինք ինչ-որ ազատաբաների Ղարաբաղի համար բան էր, հանգանակություն էր անում, ես Հախվերդյանի համերգի ժամանակ, որ ինքը մի քիչ ձենը բան անի, գնա չայ խմի, խնձոր ուտի, ինչ անի, մի քիչ մեկին կանչել էին, ասում են դուելարի այդ բաների ժամանակ, որ ինքը հանգստանա նվակի, այս Հախվերդյանի երկերը լրիվ անգիր գիտեի, երգում էի, բան էի անում, սենց ուրախ էի, բան, մեկի լես մարդը գալիս էր նվակում էր, դե Հախվերդյանի շատ ընդ, ասում եմ, ես ով եկել, այդ նվակում է, բան անում, մեկի լես հոգևոր երգեր է երգում, տենում եմ, որ տարբեր է, մերածեհի ես մեղքերում ընդկած որպես, մինեց հետաքրքիր մի հաճելի մի զգացողություն, ասում եմ, սպաս, ես երգ շատ եմ սիրում, գիտարը սիրում եմ, բայց ես ով է, դու մա թե Հախվերդյանի համերգին եմ գնացել, հետի վայլեմ, ես մեկ եկել խանգարում ա ոնց որ, բայց ստացեց, որ ամենաշատ ինքն ա օգնում, ես սրտիս կպավ լարերին, մեր հայրերի անցած ճամփան ինչու այդպես շուտ մոռաց, այդպես մի հատ կրկիր բան ա կատարում ներսից, հետո որ հանդիպեցի եղբայրակցություն, համեր եղբոր, հովիկ եղբոր հետ, այդպես մի սքանչելի մի օրհնյալ բան էր, ինչ էր, երգը քեզ կարա հուսահատեցնի, կարա հուսահատության տանի, երգը կարա քեզ ուրախացնի և հույս պարգևի, Հիսուսը հույսի աստված է, Հիսուսը կյանք պարգևող աստված է, և շատ սքանչելի մի որպես ուղերձ ես ուզում եմ մի տուն կարդալ, որը շատ եմ սիրում Աստվածաշնչից, Հովհաննես Հռոմեացիս թղթից, միջև կարդալ ուզում եմ ասեմ, որ երբեմն, երբ որ մենք, ես տենց այսպես ամբողջապես չէի մտածում, որ ձեր հարցերի ինչ-որ մասին կամ ամբողջապես հնարավոր է պատասխան տա, որովհետև երբեմն հարցեր հարուցել ավելի լավ է, այն որ ասում է, նա տալիս է հարցեր ամեն տեսակ, և ես ուզում եմ գտնել պատասխաններ, բայց միշտ ստանում եմ նոր հարցեր, էդի Հախվերդյանից էր, այսպես հիմա տեսեք, մի ժամանակ կար Հիսուսը այս Հովհաննեսի ավետարանում ա գրված, այդ Բեթհեսդայի ավազան կա, 5 սրահ ա կոչում, ոչխարների դուռ, այդտեղ տարբեր մարդիկ էին պարկած, երբ որ մի հրեշտակ գնում էր ջուրը խառնում էր, տարբեր մարդիկ մտնում էին, ով մտնում էր բուժվում էր, հիմա երբեմն այս ջրերը խառնվելը շատ լավ ա մեզ համար, երբեմն մեզ համար նոր հարցեր ունենալը հարցերի պատասխաններ չունենալն էլ ա օգտակար, երբեմն մեր աստիքույրը ասեց այդ, ինչպես ասեց կլոր, մենք ասում ենք շարիկները չարժի, ասում ենք շատ ժամանակ այսպես են ասում, որ այդ ուղեղը մի քիչ շարժես, մտածես, տեսնես, թե ինչն է, այնպես որ սրանք կարևոր են մտածել մեր ընթացքի մասին, մտածել, տեսնել, թե արդյոք ճիշտ ճամփի մեջ եմ, ամենահետաքրքիր բանը, որ ես Սուրբ գրոց բարեկամների մեջ տեսել եմ, և ինձ համար այդպես հայտնություն ա եղել, այս լույսն ա, որ այսպես ճրակը, որը լույս տվող ճրակի պես է Աստծո խոսքը, քո ոտքերից, իմ ոտքերից քո խոսքը ճրակ է, այսպես գնալու համար շատ կարևոր է, ասում եմ, եթե դու ուզում ես առաջ գնալ, պետք է այդ ճրակը պահես և կամաց առաջ գնաս, ինչքան գնաս ինքը լուսավորում ա քեզ, հիմա ճիշտ է բատարեիկ այսպես հեռու գցում ա բան, բայց ճրակը մոտիկ ա լուսավորում, եթե դու ուզում ես մութ խավար ճամփով գնաս, պետք է առաջ շարժվես, մեկ երկու, և այսպես ինքը քեզ կլուսավորի այն չափով, ինչ չափով որ պետք ա քեզ, այնպես որ ինչ բանի եկել հասել ենք այս
Այստեղ ենք հասել, այս տարիքին ենք հասել, կարանք ասենք փառքես Տեր Աստված։ Սուրբ Հովնան Ոսկեբերանը մի էսպիսի աղոթք ունի, ժամերկության ժամանակ են ասում, ասում է փառքես Տեր, հաղագս ամենայնի փառքես Տեր։ Փառքես Տեր, փառքես Տեր, ամեն բանի համար փառքես Տեր։ Կարող ենք ասել։ Եկեք իրար հետ ասենք։ Փառքես Տեր, փառքես Տեր, ամեն բանի համար փառքես Տեր։ Եվ ես վերջի տունը կարդամ, այսպես շատ սքանչելի մի տուն է։ Արդ հույսի Աստվածը, արդ հույս պարգևող Աստվածը, մի թարգմանության մեջ ասում է, արդ հույսի Աստվածը թող լցնի ձեզ կատարյալ ուրախությունով։ Մեր մաղթանքը, մեր ուղերձը, մեր այս ցանկությունն է։ Կատարյալ ուրախությունով ու խաղաղությունով։ Սրանք շատ կարևոր բաներ են։ Դու կարաս նեղության մեջ խաղաղությունը չկորցնես, կարաս Աստծով զորանաս։ Այսպիսի մի կտավ կա, պատմում են, որ ո՞րն է կատարյալ ուրախությունը, ո՞րն է կատարյալ խաղաղությունը, ինչպես ես բնութագրում խաղաղությունը, օրինակ խաղաղություն ասելով ի՞նչ եք հասկանում։ Անդոր։ Եվ ես նկարիչը նկարում է այսպիսի մի ծով, ալիքները խաղաղ, այսպես ասում է, այսի խաղաղությունը, ճիշտ է։ Բայց մի ուրիշ նկարի մեջ էլի խաղաղության մասին է խոսք, այսպես մի լեռնային գետ է, լեռնային գետ տեսել եք, քարեր կամ մեծ խշխշխշխշ այսպես, եւ շատ այսպես ջրերը շատ ուժեղ հորդում են, եւ այդտեղ մի անկյունը մի հատ փոքր ծիտիկ իր համար խաղաղ քնած է, էս էլ խաղաղություն է, ճիշտ է։ Երբեմն այդ բանի մեջ կարանք մենք փոքր այդ դժվարություններ ունենանք, բայց մեր խաղաղությունը պահենք։ Այս առաքյալները շատ հետաքրքիր էին, իրանք այսպես ասում են վշտացողների պես, բայց շատերին ուրախացնում ենք, վշտերի կարծես վիշտեր ունեին, բայց ուրիշների համար ուրախության պատճառ է դառնում։ Բան չունեցողների պես, բայց շատերին հարստացնում էին։ Այսպիսին են։ Եվ մեր մաղթանքն է, որ Աստված լցնի ձեզ կատարյալ ուրախությունով և խաղաղությունով, ձեր հավատքի համաձայն, որպեսի ձեր հույսը առատանա Սուրբ Հոգու զորությամբ։ Ձեր հույսը առատանա, ի՞նչ չափի հույս ունեք, ինչքան է ձեր հույսը Աստծո վրա կամ ինչ-որ բաների վրա, թող առատանա, համաձայն եք, կարանք ասենք ամեն, թող առատանա, թող ես բանի մեջ առաջընթաց ունենակ, շնորհակալ եմ, որ համբերեցիք և լսեցիք, թող Տերը ամենքիս ողորմի օրհնի, փառք օրը որդուն Սուրբ Հոգուն, ամեն։